Առաջին անգամ վանաձորում կայացած սևուրբ ակցիայից հետո Բեկոյում կայացավ սուպեր խաղարկություն։ Հոկտեմբերի 4-ից 1 ներկայացած ակցիայի ընթացքում գնումներ կատարած հաճախորդները հնարավորություն ունեցան մասնակցելու սուպեր խաղարկությանը, որի ընթացքում խաղարկվեց միջին և մեծ կենցաղային տեխնիկա, իսկ գերմրցանակը այս անգամ Nissan Tiana մակնիշի ավտոմեքենաներ։ Ակցիան կարևոր է նրանով, որ ելնելով ժողովրդի կարգավիճակից, ժողովրդի հնարավորությունից, փորձում ենք հնարավորինս մատչելի լինի գները, որպեսզի ժողովուրդը կարողանա գնումներ կատարել։ Բջջային հեռախոսները, պլանշետները, նոթբուքը, հեռուստացույցը, գազօջախն ու նվազքի մեքենան վիճակագրության արդյունքում կտան իրենց տերերին։ Խաղարկության մասնակիցները, ովքեր եկել էին Լոռու մարզի տարբեր համայնքներից, վիճակագրությանը մասնակցում էին առանց շահելու ակնկալիքի, բայց եղավ այն, ինչ եղավ, նրանցից շատերը շահեցին մեծ կամ փոքր կենցաղային տեխնիկա։ Հակոբյան Հերինե, Հայսեր Ամմեդյան։ Գնել ենք հեռուստացույց, շահեցինք նվազքի մեքենա, ճիշտ ասած իրոք չենք պատկերացնում, բայց փաստորեն եղավ։ Ակնկալիքներ չենք ունենք, բայց եկա ամենայն դեպս փառք Աստծո, շահեցինք բանը գազօջախ։ Թորնիկը սավ գնանք, պապի, մի բան կշահենք, թող ամեն անգամ սպես շահումներ ունենան ժողովրդը ու իրանցագործին հաջողություն։ Եվ ահա այն պահը, երբ բոլոր մասնակիցները միասին սպասում են գլխավոր մրցանակի խաղարկությանը, ում բաժին հասավ այս խաղարկության գերմրցանակը, որոշվեց վիճակայանության արդյունքում։ 1-5-8-0 ունենք շահում, ունենք շահում, բրավո, ձեր ծափարությունները, եկեք շնորհավորենք։ Սուպեր խաղարկության գլխավոր շահումը բաժին հասավ Գևոր Գևորքյանին, ով շահեց Nissan դիտամագնիշի ավտոմեքենա։ Աշխատանքի բերումով վերջինս քաղաքից դուրս էր, նրա փոխարեն մրցանակը ստացավ եղբայրը, ով մայրաքաղաքից հատուկ եկել էր խաղարկությանը մասնակցելու։ Դա անգեցի չէր հավատում, ով պիտի հավատա, եկա գիտեր խաղում եմ, բար միջև ոչ մասնակցի չէ իրոքից շահել ես, Բեկոյի շնորհիվ հենց ստացվում էլի ավտոյի տեր դառանք։ Ուս անգամ ես եմ գալու ստի արդեն առևտուրանը, որ նաստո իմանամ իմնա, էլ կիսմ էլ բան չլ։ Խարկության ընթացքում բեկո խանութ սրահի կողմից հայտարարվեց եվս մեկանակ ընկալի մասին, նմանատիպ եվս մեկ ակցիա մեկնարկեց, այն հաճախորդները, ովքեր գնումներ կկատարեն բեկո խանութ սրահի վանաձորի մասնաճյուղից, կկարողանան մասնակցել հաջորդ խաղարկությանը, որը կկայանա դեկտեմբերին, իսկ գլխավոր մրցանակը նույնպես ավտոմեքենա է, բեկոյի հասցեն ամփոփող է, քաղաք վանաձոր, Տիգրան Մեծի 73։ Պաշա Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։